Հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, այս նախագծով մենք արգելում ենք խաղալ օնլայն կազինոներում այն քաղաքացիներին, ովքեր հանդիսանում են նպաստառու, հանդիսանում են թոշակառու եւ եկամտի միակ աղբյուրը կենսաթոշակն է, գտնվում են սնանկության վարույթում, օգտվում են պետական բյուջեի ֆինանսավորման որևէ ծրագրից, օրինակ՝ եկամտահարկի հետ վերադարձից։ Այս սահմանափակումներով մենք 100 հազարավոր քաղաքացիների փրկում ենք չարիքի ճիրաններից եւ կանխորոշված կործանումից։ Մեր մյուս քաղաքացիների համար, ովքեր չեն ընկնում այս սահմանափակումների տակ, սահմանում ենք խաղալու առավելագույն շեմ՝ եկամտի 20%-ի չափով։ Այսինքն, եթե քաղաքացին հայտարարագրում է 1 միլիոն դրամ տարեկան եկամուտ, կարող է պարտվել առավելագույնը 200 հազար դրամ։ Այսպես մենք կզսպենք, որպեսզի քաղաքացիների ամբողջ եկամուտը չպարտվեն եւ չկործանվեն, քանի որ հեռախոսում կազինո ունենալով մոլուցքով տարված մեր սիրելի հայրենակիցները հաճախ աշխատավարձի օրը պարտվում են այն ամբողջությամբ։ Եվ ամենակարևոր նորամուծությունը, որը առաջարկում եմ այս նախագծով, դա ինքնաարգելափակման կոճակն է։ Պարտադրում ենք օնլայն կազինոներին իրենց կայքերում եւ հավելվածներում ունենալ ինքնաարգելափակման կոճակ, որին սեղմելով կկասեցվի անձի խաղալու իրավունքը միաժամանակ բոլոր հարթակներում 5 տարի ժամկետով առանց վերաբացման հնարավորության։ Ընդ որում, 5 տարվա ժամկետի ավարտից հետո արգելափակումը կրկին կերկարացվի նույն ժամկետով, եթե ժամկետի վերջին 5 օրը անձը դիմում չներկայացնի արգելքը վերացնելու մասին։ Այստեղ հարց կարող է առաջանալ. բա որ մեր քաղաքացիները չպարտվեն ու չկործանվեն, կազինոների վճարած հարկերը կպակասեն ու պետությունը կտուժի։ Իմ հստակ պատասխանը այս է. միանշանակ ոչ։ Պետությունը բազմապատիկ կշահի, եթե մեր քաղաքացիները կազինոներում պարտվելու եւ կործանվելու փոխարեն իրենց գումարները ծախսեն տնտեսության այլ ճյուղերում։ Ներկայացնեմ շատ պարզ ու հիմնավոր հաշվարկ։ Կխնդրեմ, 20 վայրկյան, ավարտում եմ ելույթս։ 2025 թվականին օնլայն կազինոներ մուտքագրվել է շուրջ 1 տրիլիոն դրամ։ Օնլայն կազինոները վճարել են 70 միլիարդ դրամ հարկ, այսինքն ծավալի 7%-ի չափով։ Մինչդեռ հարկեր հնա հարաբերակցությունը 25% է կազմում։ Եթե կազինոներում վատնելու փոխարեն 1 տրիլիոն դրամ գումարը ծախսվի այլ ոլորտներում, ապա կառաջանա 250 միլիարդ հարկ, 3,5 անգամ ավելի շատ, քան վճարում են օնլայն կազինոները։ Ավարտելով ելույթս, ցանկանում եմ շնորհակալություն հայտնել վարչապետ Նիկոլ Փաշինյանին դրական եզրակացություն տալու համար։ Ազգային ժողովին խնդրում եմ եւ կոչ եմ անում կողմ քվեարկել։ Շնորհակալ եմ։